Ձեզնից հեչ մարդ չի տեսել, ուրվականներն իշխ են եկել, գիշերը լուսամուտից մտել են ներս, Մակարի փողերը տարել են։ Է, ես տեսել եմ։ Ոնց դու տեսել ես։ Տեսել ես ա փողերս տարել։ Է, հա։ Արի բիտովկա շուտ արա։ Ոսա։ Դե տենց ոնց որ քնած էի, տեսա ոնց որ տենց մեկը եկավ ու այդ շալվարի գրպանից մի բան վերցրեց, դե։ Շալվարի շարա, խեբեից։ Խեբեից ջեբն է եղել փողը։ Է, դե հիմա մութ էր, ես շատ իմանամ, հիմա շալվարի ա, խեբեի ա, ինչ էական տարբերություն։ Հմբո ջան, ոնցի կռաս ես։ Այդ մարդը բոյով էր, կարճ էր, նիհար էր, չաղ էր, կհիշես բանը։ Ուրեմն ասեմ, տենց ոչ իմ բոյին է, ոչ էլ Ջամշի, ոչ Մխոյի ջանին է, ոչ էլ Մակարի, տենց միջին է եղրի։ Մալադեց, չոտքի սեցիր, լրիվ արդեն տեղը կբերեմ դեռ։ Շեֆ, դու շնի ես իշին։ Արա, բո կարաս մատ այդ քո աննորմալությունները դնես մի կողմ, մի հատ մեզ ինֆորմացիա տաս։ Արի, ես աչքիս հետ հանգստից քանի մազես վերջնական չի պրծել։ Չէ, մի կենա։ Հմբո, կարող է հիշես ում նման էր քայլում։ Հա, հիշում եմ։ Գողի նման էր քայլում։